Կան կանայք, որոնց ժպիտի հետևում թաքնված է անպատմելի ցավեր։ Կան արդյունքներ, որոնք ոչ ոք չի տեսել։ Եվ կան կանայք, ովքեր կոտրվել են, բայց չեն կործանվել։ Տարիներ շարունակ նրանք լռել են, դիմացել, շարունակել ապրել։ Բայց գալիս է մի պահ, երբ լռությունը պետք է կոտրվի։ Կինը կնոջ կողքին, նոր հաղորդում, որտեղ կանայք առաջին անգամ բացում են իրենց կյանքի ամենախորը վերքերը։ Այս հաղորդումը միայն ցավի մասին չէ, սա ուժի մասին է։ Սա այն պահի մասին է, երբ մեկ կին կանգնում է մյուս կնոջ կողքին։ Որովհետև երբ կնոջը լսում են, նա բուժվում է և սկսում նորից ապրել։ Կինը կնոջ կողքին, շուտով, նոր հաղորդաշար։